Region 5 Plus-ն է եթերում, բարև ձեզ։ Օրը շարունակ Հայաստանի վրա հարձակման համար հող նախապատրաստող Ադրբեջանը ռազմական ագրեսիան սկսեց սեպտեմբերի 13-ին։ 0 ժամ 5-ից Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հարձակվեցին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա։ Խոշոր դրամաչափի հրաձգային զինատեսակներից, հրետանային միջոցներից ինտենսիվ կրակ վարելով Գորիսի, Սոտքի և Ջերմուկի ուղությամբ։ Տիրախավորվեց նաև Սևանա լճի ափին գտնվող Մարտունի քաղաքը։ Ավելի վաղ Ադրբեջանը շարունակ ապատեղեկատվություն էր տարածում, թե Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ադրբեջանական դիրքերի ուղությամբ կրակ են բացել։ Մեր ռազմական կերատեսչությունից հեշքում էին, իսկ վերլուծական շրջանակները կուժում մոտալուտ պատերազմի մասին։ Հայկական կողմն ունի 135 զոհ, ընդ որում այս թիվը դեռ վերջնական չէ։ Ունենք նաև բազմաթիվ վիրավորներ։ Վիրավորների, գերեվարվածների թվի վերաբերյալ կոնկրետ տեղեկատվություն չի հաղորդվում։ Չեն հրապարակվել նաև զոհերի անունները։ Նախ տեղափոխվենք Սյունիքի մարզ, որը հրետակոծության թիրախում էր։ Գորիսի մամուլի ակումբի մեջ գործընկերները եղել են Վերիշեմ բնակավայրում սեպտեմբերի 14-ին։ Հրետանային արկերի պայթյունների տակ անգամ այս բնակավայրը լքելու մասին չեն խոսում վերիշենցիները։ Ինչ վնաս է հասցվել բնակավայրին, դիտեք առաջարկվող տեսանյութում։ Այժմ են գտնվում են Գորիս համայնքի Վերիշեն բնակավայրում։ Սեպտեմբերի 12-ին լույս 13-ի գիշերը հակառակորդի կողմից 1-15-ի սահմաններում խոշոր տրամաչափի հրետանային զինատեսակներից վնաս է հասցրվել խաղաղ բնակիչների շինություններին։ Բնակիչների խոսքով սեպտեմբերի 14-ին համեմատած նախորդ օրվա պայթյունների ձայները ավելի հաճախակի և բարձր են լսվում։ Կրակոցները մի քիչ հանդարտ է, մեկը միանգամից պայթուն։ Մի պայթուն ծուխ Հոշի իրար չեք տեսնում, հեռախոսի լույսեր միացրելցի, ասիք որս որտեղիք։ Մի ժամից հետո ասիք գնաք տեսնեք ինչ հակատարվել մեր նկողում։ Նեկիք լույսը վարա, եսաք էլ վիճակ չկա, պատապալված, դեղ սեղանա եղել, սեղանի վրա նկացաներ, ինչ որ օգտագործող բաներ էլ, վրիվ թաված գետնին, դետ։ Ելի դրանից հետո էլ ինչ պիտի անեք, թողեք այդ ձևի մնացիք, գիշերը մնացիք է մյուս նկողում։ Այս գիշեր այդքան չի եղել, առավոտից երիր ժամը 10-ից հետո սկսելա արդեն այս ուժեղ ձայնը։ Մենք չեք իմանում, զենք ես գաղափար չունենք, բայց եկողները ասնասած բանը, հրետանվյա, որտև ոչ մի բեկորպյան չկա, դրա մնացորդները սրանք են եղել, թե քարերի տակը կա, չկա, արդեն մենք չգիտեք։ Ես վաննայից պատուհան ջարդվել, սենյակը ճակերա տվել։ Տեղ դուր այդ դուրը պոկեն շպրտել աստեղ, ընդեղ բեկորներ գնացել։ Հենի ապակին թելով կապած, էրերում աշ է, ստեկան ասեղել, այդ վաննամոր խպելա, բանեն ովազին պապրեսը տեղից հանել, բանը տվել այն ապակին ջարդել։ Լե հասա ես էստեղ, նա դմբաց, ես պատուհանները լրիվ ջարդես դարավ գլխիս։ Այստեղ, եթե նեղ լինեի, կարող այն շպրտես, հարսս շտապոգնությունն աշխատում, ինք աշխատանք երեխեքը այս վիճակում, ոչ մանկապարտես կա, ոչ դպրոց կա, լրի փակ, բա ինչ անես, դա ախր տավլա քրոջտոն, Երևան։ Սրանք էլ աջարդվել, վալնից է, լրիվ սա վալնից է, նայիր, ստեղ էր, ես յանն էլ ա, մենակ տաչի էլի, հելա, Վաննից խալազելնիկի դուրները լապացել, կուխն է մեջ լրիվ ապակին է ալ է, հես է ասկոլկեք, աղբեր, նայր, ասկոլկեք, հես էլ դրնի զամոգնա, դայից զիվի ախպել, ջարդը մեկ ընկել մեջը, մեջ կողմը, մեկը դուրս, կասնով եմ բացել, զորով դուրս, Հայց ձև եղպել, զամոգը ջարդել, ես է եշ, նայր, պակեցի, էլ չես կարում բացես, պիտի կասնով զորով բաց, Պատվալային հարկերում եք ապրում, իսկի ոչ իմ պան չեք անում, ոչ մի աշխատանք չեք կատարում,
չգիտեք ինչ անեք, անորոշ վիճակը։ Ոստանենը գործը թափած լցած, բայց ոչինչ չեք անում։ Ստրեսի տակ գնաբնում արդիք, ասեք վախ վիճակում, ասեք դու կրակում են, ասեք շատ կներես, չես կար, ասեք աշխատանք կատարես։ Գազները վերևից են, երևի իշխանասարի տակիս է, ինչ է, հարագյուրը մոտ, թե գծակեմ էլ ասեք։ Այ է տանիքի վրա զգում եք, ասեք որ բան եք, մեզ ոնցոր հողանցում, ասեք որ ասեք բան, ոնցոր եկա շարժ որ շատ կներես, ոնմա հողանցում կատարես դու։ Այն բեկորները ճիշտ վրա եկավ։ Ապրոսը ստեղա ապրելակերպը ստեղա Մոսկվա, ասեք որ ապրելակերպը թողած կնաս ուրիշ։ Էր կորմնացիք է։ Էր կորմնացիք, ոչ մեկը չի ասել։ Դա չպիտի թողել, դեսպան չկա։ Ոնց է դուս կաք ստեղ կնեք։ Մեր հողն ամեր ջուրը մեկ պիտի պահեք։ Ինչ որ ճիշտն է։ Թողա կնաք չտի։ Չէ, որ գնամ, ոչ մի դա չեմ կնաք։ Կմանամ ստեղ, հեչ այս տիլ չնեմ, չնեմ հյու ասեմ եկալեմ ինչ։ Ղոնաղը մի օր կինի, երկու օր կինի։ Դժվար է, էլի հիմա այս տարիքում, ես էլ չեմ գնաք, մնամ սեր, դա մասին ոչ մի խոս։ Ամբողջ Հայաստանը փախնի ուր գնա, գնանք ուր։ Գորիսի մամուլի ակումբ ռեգիոնի պլուսի համար։ Կրակը դադարեց սեպտեմբերի 14-ի երեկոյան, բայց իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Պատերազմի մեկնարկից ժամեր անց Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիայի առնչությամբ Հայաստանը պաշտոնապես դիմեց Ռուսաստանի Դաշնությանը, Հապկին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Իսկ Ադրբեջանը, ինչպես 44-օրյա պատերազմի ժամանակ, այդպես էլ սեպտեմբերի 13-ին և 14-ին շարունակեց իրականացնել ռազմական հանցագործություններ, անարգել թիրախավորեց քաղաքացիական բնակչությանը, կենսական ենթակառուցվածքներին, այդ թվում ուսումնական հաստատություններին, արձանագրվեց մեկ խաղաղ բնակչի մահ բեկորային վնասվածքից, նախնական տեղեկություններով 6 վիրավորում ստացած քաղաքացիական անձինք կան, 3 մարզից տեղահանվել է 3270-ից ավելի անձ, թիրախավորվեցին նաև լրագրողներ, արձանագրվեց նաև զոհերի մարմինների խոշտանման դեպքեր, տեղ ունեցածի ժամանակագրությունը առաջարկվող տեսանյութում։ Պատասխան ադրբեջանցիների պնդման, թե հրետակոծությունը սկսել է հայկական կողմը, Հայաստանի պաշտպանության նախարարությունը տեսանյութ հրապարակեց, թե ինչպես է թշնամուզին ուժը փորձում ապահովել առաջխաղացում, հատելով սահմանը։ Հրետակոծման են ենթարկվել Սոտքի, Վարդենիսի, Գորիսի, Կապանի, Արտանիշի և Իշխանասարի ուղղությամբ տեղակայված դիրքերը։ Հարվածներ են հասցվում նաև քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Հայկական կողմն ունի զոհեր և վիրավորներ։ Սեպտեմբերի 13-ի առավոտյան Փաշինյանը խորհրդարանում էր ասաց, եկել է սառը խոսակցություն ունենալու և հարցին պատասխանելու, ինչ է տեղ ունենում և ինչում։ Բրյուսելյան վերջին հանդիպման ընթացքում Փաշինյանը հասկացել է, որ Ադրբեջանը հրաժարվում է խաղաղության բանակցությունները վարել Հայաստանի ներկայացրած սկզբունքների հիման վրա։ Ադրբեջանի ակնկալիքն այն է, որ Հայաստանը Լեռնային Ղարաբաղը ճանաչի որպես Ադրբեջանի մաս, ասաց, բանակցություններում Ադրբեջանը պնդում է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չկա, հարցելուց բաց է, բայց պատմությունն ու Ադրբեջանի ախորժակն այդքանով չի սահմանափակվում։ Խորհրդարանում Նիկոլ Փաշինյանը ակնարկեց, անգամ եթե Հայաստանը հրաժարվի Արցախից, Ադրբեջանը կշարունակի տարածքային հավակնություններ դրսևորել, այս անգամ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, ընդ որում միջանցքից զատ։ Երբեմն սկսում են Նռնաձորից, շարունակում են Զանգեզուրով կամ Սյունիքի մարզով և ավարտում են Հայաստանի մայրաքաղաք Երևանում։ Մեր դիրքորոշումը եղել է և շարունակում է մնալ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության տարածքով մենք չենք պատրաստվում որևէ մեկին միջանցք տրամադրել։ 44-օրյա աղետից 2 տարի անց մշտապես խաղաղության տարաշրջան բացելու մասին խոսող Փաշինյանը խորհրդարանում եզրափակեց, Ադրբեջանն այսպիսով տորպեդա հարում է խաղաղության օրակարգը։ Ադրբեջանի բանակցային մարտավարությունը եղել է հետևյալը. Տվեք ինձ այն, ինչ ուզում եմ, այլապես դա ես կստանամ պատերազմով։ Սա բանաձև է, բայց սա խաղաղության բանաձև չէ։ Ինչ պատկեր էր սեպտեմբերի 13-ին և 14-ին միջազգային անդրադարձի առումով։ Սեպտեմբերի 13-ին Ռուսաստանի արտգործնախարարությունը հաղորդագրություն տարածեց, թե ակնկալում են, որ Մոսկվայի ժամանակով 9:00-ից ռուսական միջնորդության արդյունքում ձեռք բերված կրակի դադարեցման մասին պայմանավորվածությունը կիրականացվի ամբողջ ծավալով։ Պատերազմը սակայն չկանգնեց։ Ֆրանսիան հրավիրեց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ քննարկելու հայ-ադրբեջանական սահմանին հակամարտության սրումը։ Իրանից եղան հստակ հայտարարություններ, որ Հայաստանի հետ Իրանի կապը չպետք է վտանգվի, իսկ հաղորդակցության ուղիները պետք է լինեն պետությունների սուվերենության ներքո։
Уважаемые коллеги, добрый день. Սեպտեմբերի 13-ի երեկոյան տեղի ունեցավ ՀԱՊԿ Արցանց գագաթաժողովը Ռուսաստանի Դաշնության ղեկավարի մասնակցությամբ։ Ճիշտ այս ընթացքում հնչեց ավելի հաստիական հայտարություն Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի կողմից։ Խոսել եմ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ եւ փոխանցել, որ Միացյալ Նահանգները հորդորում է անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Իսկ ՀԱՊԿ նիստում առաջարկվեց կազմակերպության գլխավոր քարտուղարին գործուղել Հայաստանի և Ադրբեջանի սահմանագից, ստեղծել աշխատանքային խումբ իրավիճակը վերլուծելու համար։ ՀԱՊԿ Միացյալ շտաբի օպերատիվ խումբը Հայաստան ժամանեց սեպտեմբերի 15-ի երեկոյան։ Իսկ ռազմական գործողությունները ծայրահեղ լարված ընթացքով շարունակվեցին նաև սեպտեմբերի 14-ին, հատկապես Ջերմուկի ուղությամբ թշնամին շարունակեց կիրառել անօթաչու թռչող սարքեր և հրետանի։ Հարված հասցվեց Ջերմուկի ճոպանուղուն, բազմաթիվ այլ ենթակառուցվածքների, Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով տուժեց Կեչուտի ջրամբարը։ 14-ի երեկոյան պարզ դարձավ, որ Փաշինյանը չի մասնակցի Սամարգանդում Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթաժողովին։ Կրակի դադարի մասին Հայաստանի ռազմական գերատեսչությունը հաղորդեց սեպտեմբերի 14-ի երեկոյան։ Սկզբում ավելի զգուշավոր, հետո արդեն բացահայտ հայկական կողմը հայտնեց տարածքային կորուստների մասին։ Հակառակորդը իր հարձակողական գործողությունների արդյունքում ունեցել է որոշակի հաջողություններ և մխրճվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք 8.5 կիլոմետր լայնությամբ ճակատով մինչև 7.5 կիլոմետր խորությամբ։ Իսկ ինչ է տեղ ունենում երկրի ներսում, թիկունքում, խորհրդարանում շարունակում են պատերազմել իշխանությունն ու խորհրդարանական ընդդիմությունը, մեղադրել միմյանց դավաճանության մեջ։ Փաշինյանի ելույթի որոշ շեշտադրումներ արված սեպտեմբերի 14-ին բողոքի գործողությունների պատճառ դարձավ։ Փողոց դուրս եկած քաղաքացիները պահանջեցին նրա հրաժարականը։ Վերջինս ստիպված եղավ խորհրդարանում արված հայտարարությունները պարզաբանող մեկնաբանությամբ հանդես գալ, նշելով, որ ոչ մի թուղթ չի ստորագրել, թղթի նախագիծ չկա սեղանին դրված։ Դիտեք ամեկ պլյուսի պատրաստած տեսանյութը։ Նիկոլ Փաշինյանը վերցրել է պատասխանատվություն գնալ ծանր որոշումների հանուն խաղաղության։ Մենք ուզում ենք, որ ստորագրենք մի թուղթ, որի արդյունքում մեզ լիքը մարդ կքննադատի, լիքը մարդ կհայհոյի, լիքը մարդ դավաճան կասի։ Նույնիսկ կարող է ժողովուրդը որոշի մեզ իշխանությունից հեռացնի, էլի գոհ շնորհակալ կլինենք, եթե դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով ստանա տևական խաղաղություն և անվտանգություն։ Որքան էլ Փաշինյանն իր ելույթում ընդգծել էր, ծանր որոշումներ չի նշանակում Հայաստանի Հանրապետության պետական շահերին հակասող որոշումներ, նրա հայտարարությունը վրդովմունքի ալիք բարձրացրեց։ Ժամեր անց ազգային ժողովի և կառավարության շենքի մոտ հավաքվեցին մի քանի հազար քաղաքացի, պահանջելով չստորագրել այն։ Նախ որևէ թուղթ ստորագրված չի։ Ավելին, որևէ թուղթ չի նախապատրաստվում ստորագրման։ Վարչապետի Կեսգիշերյան Facebook-յան պարզաբանումը չփարատեց բոլոր մտահոգությունները։ Նա հստակ ասում էր, որ այո, ես կստորագրեմ այն փաստաթուղթը, որի համար կարող է մեծ տարիները ասեն դավաճան, բայց միևնույն է կստորագրեմ։ Իմ կարծիքով այդ հայտարարությունը կարելի է շատ նորմալ հասկանալ։ Տեքստի մեջից, կոնտեքստից կտրում ես ինչ-որ մի նախադասություն, դա կարա ամբողջ միտքը հակառակ ուղղությամբ ներկայացնի։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջը մնում է ընդդիմության օրակարգում նույնիսկ այս օրերին։ Այս պահին մենք նախաձեռնում ենք վարչապետի իմպիչմենտի գործը, սկսել ենք այդ գործընթացը։ Դուք շատ լավ գիտեք, որ մենք ունենք 35 մանդատ, 35 ստորագրություն, բայց դրա համար անհրաժեշտ է նաև 36-րդը, որպեսզի մենք կարողանանք այդ գործընթացը սկսել։ Իմպիչմենտի գործընթացը սկսելու պահից 72 ժամվա ընթացքում հարկավոր կլինի նաև քաղաքացիական պայմանագրի 18 պատգամավորի համաձայնություն, իսկ թե ով է լինելու ընդդիմության վարչապետի թեկնածուն, առայժմ հայտնի չէ։ Թող ԿՊԱ-ական պատգամավորները, թող ԿՊԱ-ական պատգամավորները թեկնածուի անունը առաջարկեն, թող առաջարկեն թեկնածուի անուն, ով կապ չունի մարդկության հետ։ Մենք ունենք մի քանի թեկնածուներ վարչապետի առնվազն, բայց ես կարծում եմ, որ երբ հասնի պրոցեսը դրան թեկնածուի, ժողովրդը պետք է ընդ թե իշխանության, թե ընդդիմության քայլերը չեն գոհացնում քաղաքացիներին։ Լավ կլիներ, որ շատ ավելի մտածված քայլերի դիմեր իշխանությունները, իսկ ընդդիմությունը ինձ թվում է
իր անելիքն անում է, բայց ոչ ամբողջական։ Ես չեմ տենում Հայաստանում իրական ընդդիմություն, որը խորհրդարանում է, որովհետև նրանք են հիմնական այն ուժը, որը որ օգնում է Նիկոլ Փաշինյանին մինչև որս մնալ իշխանության։ Մարտավարություն չեմ տեսնում, գործողություն չեմ տեսնում։ Դե իշխանությանը գնահատելու հարց չկա, իրանք բոլորը պետք է պատասխանատվության ենթարկվեն, դատվեն, իսկ ընդդիմությանը դե այդքան ուշ չունի էլի։ Սահմանին իրավիճակը մնում է լարված, քաղաքացիների չատերի համար չկա պատասխան, ինչ է սպասվում վաղը, բայց իրենք լուծման տարբերակներ առաջարկում են լարվածությունը նվազեցնելու համար։ Դիվանագիտական ճանապարհով միայն, քանի որ աշխարհագրական առումով Ռուսաստանը ավելի հարում է Հայաստանին, ավելի ճիշտ կլիներ, որ ռուսական միջամտությունը լիներ։ Մեկ բառով ապագա ուղղացում, այսինքն ես համարում եմ, որ Հայաստանը դա Ռուսաստանի սատելիտ երկիր է, որը որևէ շանս չունի ձեռք բերելու ոչ նորմալ սպառազինություն, ոչ նորմալ աջակցություն միջազգային ասպարեզում, եւ առաջին ու միակ քայլը, որը որ մենք պահանջում ենք անել, դա փոխել այն մարդկանց եւ զրկել ընդհանրապես իշխանության մոտիկանալուց, ովքեր որ սպասարկում են ռուսական օրակարգը։ Պատկերացնում եմ դաշնակիցների օգնության դիլուցվի, ընդդիմությունը այդքան ուշ չունի, ժողովուրդն էլ կազմակերպված չի։ Պարզապես կուզենայի վստահ լինել, որ մերոնց առաջնորդումը ազգային ու պետական շահը։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։Անդրադառնանք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին։ Հայաստանի դեմ Ադրբեջանի զինված ագրեսիայի հարցով քննարկման ընթացքում հնչած ելույթներին։ Ֆրանսիայի նախագահությամբ եւ Հայաստանի դիմումի համաձայն սեպտեմբերի 15-ին տեղի ունեցած ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Հայաստանի դեմ Ադրբեջանի զինված ագրեսիայի հարցով քննարկման ընթացքում հնչած ելույթներն այսպիսին էին։ Ագրեսոր կողմին կոչ են կանում անհապաղ դադարեցնել ռազմական գործողություններ, ասաց Հնդկաստանի ներկայացուցիչ Ռուչի Իրակամբոջը։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչի տեղակալ Ռիչարդ Միլսը կոչ արեց կողմերին ավելացնել դիվանագիտական ջանքերը։ Выразили свою глубокую обеспокоенность в связи с боевыми действиями. Մեզ մասնավորապես անհանգստացնում են Հայաստանի տարածքում տուժած քաղաքացիական անձանց մասին տեղեկությունները, բոլոր կողմերը պետք է խստորեն հետևեն միջազգային մարդասիրական իրավունքով իրենց ստանձնած պարտավորությունների կատարմանը։ Չափազանց զգուշավորել Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչի ելույթը Վասիլի Նեբենզյան կոչ արեց Ադրբեջանին եւ Հայաստանին զսպվածություն դրսեւորել եւ զերծ մնալ լարվածության աստիճանը մեծացնող քայլերից։ Из того, что все спорные вопросы между Арменией и Азербайджаном должны решаться. Ինչպես նախկինում, այնպես էլ հիմա կարծում ենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բոլոր վեճերը պետք է լուծվեն բացառապես քաղաքական եւ դիվանագիտական ճանապարով, իսկ սահմանային հարցերի դեպքում հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման երկկողմ հանձնաժողովի աշխատանքի շրջանակներում Ռուսաստանի խորհրդատվական աջակցությամբ։ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորումն անբաժանելի է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումից, ասաց ՄԱԿ-ում Չինաստանի ներկայացուցիչի տեղակալ Գեն Շուանը։ ՄԱԿ-ում Ֆրանսիայի մշտական ներկայացուցիչը կոչ արեց Ադրբեջանին հետ քաշել իր զորքերը ելման դիրքեր։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատումը պետք է տեղ ունենա բացառապես բանակցությունների ճանապարհով։ Երկրորդ՝ հաշվի առնելով ադրբեջանական ուժերի առաջխաղացումը սահմանի որոշակի հատվածից դուրս, հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի, հայտարարեց Ֆրանսիայի ներկայացուցիչը։ Իսկ ՄԱԿ-ում հայաստանի մշտական ներկայացուցիչ Մեհեր Սարգսյանը ներկայացրեց հայաստանի ինքնիշխան տարածքի թեմա Ադրբեջանի սանձազերծած լայնածավալ ագրեսիան եւ դրա հետևանքները։ Ուվինովնովա есть имя, это Азербайджан, сосед Армении։ Հանցագործը ունի անուն Ադրբեջան, Հայաստանի արևելյան հարևանը, որը մի քանի անգամ ավելի մեծ է տարածքով, բնակչությամբ եւ ռեսուրսներով, որի թշնամական վարքագծի հռետորաբանության եւ անվերահսկելի անհամաչափ բռնությունը կարելի է համարել բռնության ամենավտանգավոր օրինակը։ Նա բացարձակ անտեսում է միջազգային իրավունքի ցանկացած դրույթ եւ նորմ եւ բացահայտում է տարածաշրջանում պատերազմներ, ավերածություններ եւ անկայունություն հրահրելու հստակ մտադրությունը։ Մենք
հաղորդումներ ենք ստանում, որ փխրուն հրադադարը վտանգի տակ է։ Կան հավաստի ապացույցներ, որ Ադրբեջանը նոր հարձակման է նախապատրաստվում, այդ թվում Նախիջևանի կողմից, որպեսզի հասնի իր նպատակին և բացի արտատարածքային միջանցք Հայաստանի տարածքով։ Ադրբեջանի ներկայացուցիչն այստեղ է հիմնավորումներ ներկայացնելու իրենց երկրի գիշատիչ պահվածքի համար։ Չսխալվեք, չկա ոչ մի հիմնավորում, համենայն դեպս միջազգային իրավունքի համաձայն։ Արմավիրի տարբեր անկյուններում այս օրերին կարող ես հանդիպել ջոկատների, կամավորականների ու ազատամարտիկների, ովքեր սեպտեմբերի 13-ի կեսգիշերից կազմ պատրաստ հավաքվել են իրենց հրամանատարների շուրջ և սպասում են հրահանգի, որպեսզի կատարեն իրենց պարտքը հայրենիքի սահմանները պաշտպանելու գործում։ Սև Հովազ, ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության նախագահ Սերոբ Գասպարյանը, իրավապաշտպան Այսեր Իսայանը և այլոք զարմացած են, ինչու հրաման չկա, որպեսզի ջոկատները մեկնեն Սյունիք, ինչու չի հայտարվում ռազմական դրություն, այն դեպքում, երբ իրավիճակը լարված է։ Առաջարկում ենք դիտել այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Սեպտեմբերի 13-ի առավոտը խաղաղ չէր, կեսգիշերն անց հակառակորդը սկսեց մարտական գործողություններ Սյունիքի մարզում, որից տուժեց նաև խաղաղ բնակչությունը։ Արդյոք անսպասելի էր Հայաստանի իշխանությունների և ազգաբնակչության համար, թերևս դժվար է ասել, բայց հստակ է, որ պատերազմը սկսվել էր 2020 թվականին և չէր ավարտվել, ասում է Սև Հովազ, ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության նախագահ Սերոբ Գասպարյանը, և ավելացնում, որ միամտություն կլիներ հավատալ, թե 44-օրյա պատերազմից հետո հնարավոր էր խաղաղություն ակնկալել։ Ես միշտ չեմ հավատացել այն օրակարգին, ընկեղծ օրակարգին, որ կարելի է Թուրքի հետ խաղաղ ապրել։ Սև Հովազ ջոկատը պատրաստ է ցանկացած պահի մեկնել ռազմաճակատ պաշտպանելու հայրենիքի սահմանները։ Ցանկացած պահի կարանք մենք նույնպես դուրս գանք, պաշտպանելու մեր հողը, ջուրը, պաշտպանելու մեր, ինչպես Լուսաուկի եղբայրը ասում, նամուս թասիբը։ Իրավապաշտպան Այսեր Իսայանը նույնպես սեպտեմբերի 13-ից Եզդի կամավորականների խումբ է հավաքագրել։ Սպասում է հրահանգի անհրաժեշտության դեպքում պատրաստ են մասնակցել ռազմական գործողություններին։ Բնականաբար զանգահարել եմ պաշտպանության նախարարություն, տեղեկացրել եմ, որ եզդիական ջոկատը, ավելի շուտ հայ եզդիական համատեղ ջոկատը պատրաստ է մեկնելու մարտական ծառայության։ Այսեր Իսայանը կարծում է, որ իրավիճակը ոչ թե կրկնվեց, այլ շարունակվեց։ Միջազգային բազմաթիվ նորմերի, կանոնների, պայմանագրերի, պայմանավորվածությունների խախտմամբ տեղ ունեցավ այն, ինչի որ անկեղծ ասած սպասում էինք։ Սերոբ Գասպարյանը վստահ է, եթե իշխանություններն ու հասարակությունը սթափ գնահատեին իրավիճակը, 44-օրյա պատերազմից հետո նոր բախումներ չէին լինի։ Քնեցրին մեր ժողովրդին ասելով, թե մենք գնում ենք խաղաղության և կառուցելու ենք խաղաղության դարաշրջան, ես 2 տարի շարունակ բարձրաձայնում էի և ասում էի աշխարհը, մոլորակը երում է, մոլորակը պատերազմի մեջ է, դու ինչ խաղաղության դարաշրջանի մասին ես խոսում, սա ընդամենը ուղեղի լվացում էր մեր երկրի համար։ Պատմաբան Իշխան Պետրոսյանը գտնում է, որ հարցը նախապատմություն ունի, բայց գլխավոր բաց թողումը դիվանագիտական մոտեցման մեջ էր։ Բացի դա, Պետրոսյանը կարծում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները սխալ են գնահատել հակառակորդի նկարտումները։ Այսօրվա դեպքերը ցույց են տալիս, որ Ադրբեջանի նկարտումները այդքան հեշտ չի կանգնեցնել, որ նա պայքարելու է նաև Սյունիքում միջանցք ստանալու, դրա համար է պայքարում։ Այնուամենայնիվ, պատմաբանը լավատես է, ասում է, պատմությունը ցույց է տվել, որ միշտ էլ իրավիճակից դուրս գալու ելք կա, հարցի լուծումը երկու ճանապարհ ունի՝ այլ երկրների հետ ճկուն դիվանագիտություն վարել և ճիշտ հաշվարկ կատարել ելքի ժամանակը գտնելու համար։ Պետրոսյանը նկատում է աշխարհի շատ երկրների դիվանագետներ եղել են հայեր և օգնել ճգնաժամեր հաղթահարել։ Ալթերուստանկերություն, Ռեգիոն 5+ի համար։ Հավելենք, որ կառավարության վերջին նիստում Փաշինյանը հայտարարեց, որ եկել են այն եզրակացության, որ ռազմական դրություն մտցնելու որոշման պետք է չգնան։ Իսկ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը նշեց, որ թե աշխարազորի մասին օրենքը, թե եռամսյա հավաքների կառավարության ընդունած որոշումները, թե պաշտպանության մասին օրենքի 29-րդ հոդվածը տալիս են հնարավորություն, որ բոլոր այն քաղաքացիները, ովքեր այսօր ուզում են կամավոր զինվորագրվել, զինկոմիսարիատները պատրաստ կլինեն նրանց ընդունել և տեղորոշել ըստ վայրերի։
Պատմական տարբեր ժամանակաշրջաններում Հայաստանին ու հայ ժողովրդին վերաբերող միջազգային բազմաթիվ փաստաթղթեր ստորագրվել և վավերացվել են հիմնականում առանց հայերի ներկայացուցչության։ Այդ իրավիճակից շահած են դուրս եկել մեծ խաղացողները։ Հայաստանն իր աշխարհագրական դիշքով սեպ է սահմանակից պետությունների համար, և այդ է պատճառը, որ այսօր էլ շարունակում է չկոտրված խաղաքար մնալ աշխարհաքաղաքական մեծ ուժերի, շահերի ու հավակնությունների սեղանին։ Պատմությունը կրկնվում է, բայց մենք այդպես էլ դասեր չենք քաղում։ Հայաստանն ըստ պատմաբանների Արցախյան առաջին պատերազմից հետո ոչ թե գրեց ազգային լուրջ գաղափարախոսություն, հզոր բանակ, դիվանագիտություն և տարավոր թշնամու քթի տակ հզոր պետություն ու երկիր կառուցելու գործում։ Այսօրը պահանջում է ավելի քան միասնական լինել, քանի որ պատմությունը եթեներ չի սիրում։ Առաջարկում ենք դիտել մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Սեփական անձը ստորադասենք հանրային մենքին, այն ժամանակ միգուցե հասնենք։ Իսկ երեկվա ազգային ժողովի առաջվա կատարված իրադարձությունները դրավկայություն են, ով ուզում էր ինչ ուզում էր ասում էր, չկար լիդեր, չկար մտածողություն կոլեկտիվ։ Սա այն պահն է, երբ խոսքերը սին են և փուչ, և պետք է խոսքերի փոխարեն գործել, ավելի շատ գործելը պետք։ Իսկ գործելը պետք, որովհետև պահն իսկապես օրհասական են համարում պատմաբանները։ Պետականություն ու հայրենիք պահելու համար առաջին հերթին հզոր բանակ ու դիվանագիտություն պետք է ունենալ։ Գոյաբանական էքզիստենցիալ խնդրի առաջ ենք կանգնած, հայրենիք ունենալ չունենալու խնդրի առաջ ենք կանգնած։ Այնինչ կատարվում է այսօր, գրեթե նույն հայելային արտացոլումն է 1918-20-22 թվականների պատմական իրողությունների։ Հետահայաց պատմական հայացքը ևս ցույց է տալիս, որ պատմությունը մեզ կիրառելի դաշտ չտվեց։ Պատմությունը ապագայի ուսուցիչն է։ Ամբողջ դժբախտությունը կայանում է, որ մեր պատմությունը շրջանաձև կրկնվում է և մենք դասեր չենք քաղում մեր կատարած սխալներից, մեր վրիպումներից, մեր սայթաքումներից։ Երևի թե վախեցանք պատմության հետ առերեսվելուց, սեփական սխալները վերլուծելուց։ Կրթության մշակները պնդում են, որ հզոր կրթությունն է նաև զենք, որը ևս անընդհատ խարխլում ենք։ Կրթական նոր չափորոշիչով սահմանվել է, որ անբավարար գնահատականը հանվում է և դասը, նյութը չյուրացրած աշակերտը տեղափոխվում է հաջորդ դասարան։ Ստացվում է, որ մենք սա կիրարկել ենք մեր ամբողջ պատմության ընթացքում։ Նախորդ պատմությունը չյուրացրած, մենք անընդհատ առաջ ենք գնացել, անբավարար գնահատական ենք ստացել, բայց փոխադրվել ենք հաջորդ դասարան, հաջորդ դարաշրջան։ Փոխադրվել ենք գիտակցությամբ, որ հայրենիքն ուղղակի հող կամ տուն չէ։ Վերջի վերջո հայրենիքը ոչ թե այն տարածքն է, որտեղ դու ապրում ես, այլ զոհված զինվորի մոր արցունքով պարարտացել է այդ հողը, վիրավոր զինվորի արյունով է պարարտացել այդ հողը, աշխատավորի քրտինքով է պարարտացել, իսկ հողը ապրելով են ապրեցնում, պամ։ Սա միայն հայրենիք չէ, այլ նաև պետություն, որը պարտավոր է սպահել։ Իսկ Հայաստանն իր աշխարհագրական դիրքով և հնարավորություններով այն երկիրն է, որը ծառայում է մեծ ուժերի շահերին, և որն է այդ շահը։ Ոչնչացնել, վերացնել, կոկորտին կանգնած այն ոսկորը, այն համեղ պատառը, ինչու չէ, որ միշտ խանգարել է իրենց տարածաշրջանային նախորժակները բավարարելուն։ Մենք հայկական սեպ ենք թուրքական աշխարհի կենտրոնում, Սյունիքը, հատկապես Սյունիքի մարզը, մեզ Թուրան ստեղծելու ճանապարհին խոչընդոտ է Ադրբեջանի և Թուրքիայի միջև, և այդ իսկ պատճառով գտնվում ենք հիմա այս փուլում։ Դրա համար կարծում եմ առաջին հերթին պետք է միասնական լինենք, ապավինենք ինքներս մեզ, մեր ուժերին։ Ստացվում է, որ ցանկացած պատմական ժամանակաշրջան, այդ թվում և այսօրը իր նախադեպն ունի, և գնահատելով նժարների տարբերությունը, պատմաբանները հաշտությունն այս իրավիճակում ուղղակի մերժում են։ Հաշտություն պետք է գտնել, բայց ոչ այն պայմաններում ու ոչ այս ներկա իրավիճակում, երբ դու պարտված ես։ Հաշտության կարող ես գնալ, եթե երկու կողմերը պատրաստ են և ունեն այն նույն տրամադրվածությունները հաշտության գնալու ճանապարհին, ինչը որ բավարարում է երկուսին էլ։ Մեր պարագայում ես չեմ տեսնում իրատեսական այդ հաշտության գնալու եզրեր։ Եթե խաղաղություն, ապա միայն մեր կողմից պարտադրված խաղաղություն լինի, ոչ թե այդ խաղաղությունը ողորմության տեսք ունենա։ Դժվար է հավատալ Թուրքին և նրա բարեկամության առավել ևս ապավինել։ Մի հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Ռեգիոն 5 Պլյուսի այս շաբաթվա թողարկմանը նախատեսել էինք այսքանը։ Խաղաղություն մեր երկրին։
Քո անհատական հաջողության բանաձևը։ Ծանր օրվա հաճելի ավարտը։ Նոյեմբերի էքսկլյուզիվ, բացառապես բնական հումքով։ Սա է մեր սկզբունքը։ Նոյեմբերի Գյումրիի օճարի գործարան։